Քո համար Աստված կյանքա խոսել, քեզ համար Աստված հույսա խոսել, քեզ համար Աստված ապագա ունի սեներ։ Եթե քո ընտանիքում ինչ-որ մի հարց կա, որ երկարելա տարիների վեր, անկեղծ եմ ասում, գնա այսօր տուն, գնա տուն, ծնկի արի քո տան մեջ ու ասա Տեր, իմ տան խնդիրը թող քո միջոցով լուծվի այսօր, հավատքով արա Տերը կտա պատասխանը։